Jag tänker som att det var runt där på. Det har inte några vapen med sig runt. Ամինասյան փախել սահմանական դատարան դիմելու նման հանգարց ձեր դուխը չկոտրե էլ հենց հա մի խոսքով մարդ երևում ակալ է դրսից մարդ երևում ո՞վ ո՞վ է շնորհակալ եմ որ տղա էս տարա քվյարկես խոսա արա հավեսով սենց պաշտպանեց իրար հետ Ամենասյան քարակի հետակա գործողությունները ինչպիսին են լինել հաջորդ շաբաթվա մեջ հաջորդ շաբաթվա մեջ քննարկենք դեմեմի հետ միասին քարյակն առանց դեմեմի ոչինչ չի կարող անել բայց փաստորեն հանրային քննարկում չեղա չէ նոր օրենքի բոլոր հնարավոր ռազմավարական գործողությունները դեմեմի ոչ միայն չի համապատասխանում համանդրական դատարանի որոշմանը անտեսում այդ որոշման գրեթե բոլոր պահանջները բացառությամբ 1-2 տեխնիկական դրվագների եւ այն էլ ոչ նորմալ լուծում տալով մնացած ամեն ինչով եւ կոնցեպտուալ առումով հակասում։ Պարմինասյան, դեպքում նկատի ունեք քարյակը թե կոնկրետ դաշնակցությունը։ Ինստումը նաեւ բոլոր են ուժերը, որոնք որ դեմ են այս փոփոխություններին, դա միայն քարյակը չի։ Դեմը նաեւ ասես, որ պատրաստ են նույնիսկ դիմել միջազգային կառույցներին, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Քարյակը կամ դուք միայն դաշնակցությունը պատրաստ եք այդ նախաձեռնությունը նույնպես։ Մենք պատրաստ ենք ցանկացած նախաձեռնության, մենք պատրաստ ենք միջև վերջ գնալու, որովհետև սա սկզբունքային հարց է։ Սա մեր քաղաքացիների, մեր պետության, մեր արժանապատվության հարցն է վերջում։ Իսկ արժանապատվությունը պետք է պահել միջև վերջ, ոչ թե օրվա կեսը, ինչպես մեծամասնության առանձին ներկայացուցիչներ փորձում են ներկայացնել, կեսը լինել արժանապատիվ, կես օրը անարժանապատիվ։ Արժանապատվությունը միջև վերջ պաշտպանվող արժեք է, եւ պետք է գնալ միջև վերջ, կլինի միջազգային ազգային, ուրեմն միջազգային։ Yeah, I'm gonna.